Թուրքիայի Թելադրած խաղի կանոններով թուրքական նավահանգստում կհայտնվի Հայաստանը, եթե ոչ այսօր, ուրեմն վաղը։ Բեկում համաերիտասարդական ֆորումին հայտարարել է թուրքագետ Ռուբեն Մելքոնյանը։ Նրա խոսքով վերջին շաբաթներին աղետներից աչք չբացող Թուրքիայում անգամ այս նեղ պահին աչքաթող չեն անում Հայաստանին առնչվող ցանկացած իրադարձություն։ Մեքսիկան այս օրերին ճանաչեց հայոց ցեղասպանության փաստը եւ երկրաշարժի ծանր հետևանքները մի կերպ այսպես հոգացող թուրքական կառավարությունը անմիջապես քննադատող հայտարարություն արեց։ Թուրքագետը հիշեցնում է, թեև Հայաստանի վարչապետը երկրաշարժից ժամեր անց շտապեց ցավակցել Հարևանին, աղետից Փաշինյանի վշտանալու մասին թվիթից կարծես չփափկեց Էրդողանը։ Քո պարտության գլխավոր դերակատարներից մեկին շատ մտահոգ դեմքով ցավակցելը, գնալը, զանգելը, SMS գրելը, թվիթ գրելը եւ այլն եւ այլն, ինչով եք մեկնաբանում, դիվանագիտություն է դա, ոչ, դա դիվանագիտության հետ էլ որևիցե առնչություն չունի։ Ինքնախաբերություն, դիվանագիտական իմիտացիա մարդկության պատմությունը ցույց է տալիս, որ պարտված ղեկավարը ինքը ախտահարում է պետական համակարգը։ Պետական համակարգն ախտահարվում է, քանի դեռ Հայաստանում դիվանագիտությունից հեռու մարդիկ շարունակում են բանակցությունների անվան տակ խաղաղություն մուրալ, ասում է թուրքագետը։ Պարուժան Գեղամյանը նկատել է, մինչ Հայաստանի իշխանությունը խաղաղություն խաղաղություն է խաղում, Ադրբեջանում, որտեղ հայերը մարդ չեն համարվում, ամեն օր պետական մակարդակով ավելի են սրվում ակահայ տրամադրությունները։ Կատարված հետազոտությունները ցույց են տալիս, որ մենք ունենք ոչ թե պահպանում հակահայկական ռետորաբանություն, այլ կտրուկաճ։ Այսինքն Ադրբեջանում ավելի շատ են սկսել խոսել այն մասին, որ հայերը ամենավատն են, հայերը ճշտամնի են, հայերին պետք է ոչնչացնել, գրավել այն, ինչ որ հայերը ճակերտներում անօրինական գրավել են ադրբեջանցիներից։ Եվ սա արվում է բոլոր մակարդակներում։ Սա երկու բլոգեր չի, որ գնում է, կամ սա մեկ-երկու պատգամավոր չի, որ ասում է, սա ասում է ամբողջ պետությունը։ Հայաստանում էլ են պետական մակարդակով հարաբերություններ լարվում, բայց ռազմավարական դաշնակից Ռուսաստանի ու բարեկամ Իրանի հետ, պնդում է քաղաքագետ Անդրանիկ Թևանյանը։ Դուք տանը նստած, հիմա տեղյակ չեք կամ տեղյակ եք, բայց Հայաստանի մեծամասնությունը տեղյակ չի երևի, որ Հայաստանը պաշտոնապես ճշտամի է հայտարարել Ռուսաստանին։ Եվ Հայաստանը մտել է նաև հակաիրանական կոալիցիային, իշխանությունները քարոզում են, որ ձեր ճշտամին Ռուսաստանն է, դողատակում նաև Իրանը։ Եվ ձեզ համոզում են, որ ձեր բարեկամը Թուրքիան է, որ բաց տեքստով է հայտարարում, որ իր խնդիրը Հայաստանի եւ Արցախի ոչնչացումն է։ Թևանյանի համոզմամբ հակառուսական հակաիրանական կոալիցիայի մեջ հայտնված Հայաստանը շտապում է սեղմել Թուրքիայի ձեռքը, ցույց տալ, թե հենց Փաշինյանին հաջողվեց հնարավոր թշնամու սիրտը շարժել, բարեկամ դարձնել։ Մեր ես հպարտ բան եւ այլն, ես իրեն ինքնահռչակած հայտնի գործիչը երկու սուբյեկտի միջոցով խնդրել է Էրդողանին իրեն ընդունել, միատ վրացների միջոցով, միատ ռուսների, ասլակ խնդրում կլնի միջնորդեք ինձ Էրդողանը ընդունի։ Հպարտ քաղաքացիներ, Էրդողանն էլ ասել է, ուրեմն հետևյալը, գնում ես Ալիևի մոտ, ինքը քեզ ասում է հենց ցանկը, որ ինքը պատկերացնում է, հենց այդ ցանկին ասում ես օքեյ, գալիս ես։ Հայաստանի ատամները հաշվել են թշնամիները, համոզված է քաղաքագետը։ Վստահ է, Ալիևն ու Էրդողանն էլ են մտաբերում Փաշինյանի ու նրա թիմի դուխով հայտարարությունները, հրճվում դրանց հետևանքներից։ Նոր պատերազմ, նոր տարածքներ, չես տես նոր պատրաստ, նոր տա, այսպիսի ոչով, այն որ հիմա ցուցմունքները գրել։ Եվ հայտարարությունները, եւ խոստացված խաղաղությունը միայն բարեր են, ասում է Հայաստանի պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանը։ Ունենք տապալված բանակցային process, պարտված պետություն, կորցրած հայրենիք։ Փորձում են ձերքերը լվանալ մարդիկ, որոնք որ իրենց գործունեությամբ տապալել են ամբողջ բանակցային գործընթացը, իրենց գործունեությամբ երկիրը մցրել են պատերազմի մեջ։ Ես չեմ այսօր նորից կրկնի այն հայտնի խոսքերը, թեզերը եւ այլն։ Պատերազմի ժամանակ ոչինչ չեն արել, որովհետեւ մենք ունենանք հաջողություններ, իսկ բանակը, հավատացեք, որ ունեցել է բոլոր նախապայմանները,
ունեցել է բոլոր նախապայմանները հաջողություններ ունենալու։ Այսօրվա իշխանությունների ծրագրերում նշված է, որ խաղաղությունը դա երաշխիք է անվտանգության։ Խաղաղությունը ազգային անվտանգության արժեք է, ասում է Օհանյանը։ Անվտանգության երաշխիքներն են հզոր տնտեսությունը, արդար դատական համակարգը, մարտունակ զինուժը, թշնամուն բարեկամից տարբերող դիվանագիտությունը։ Այսօր այդ համակարգը խարխլված է։ Բեկում ունենալու համար հավաքական կամք է պետք։ Այս հարցում համակարծիք են ֆորումի մասնակիցները։ Հույս ունեն, որ հաջորդ տարի հավաքը կլինի բեկումից հետո։ Լիլիթ Խալաթյան, Հենդրիկ Համազասպյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։